Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում ռևոլյուցիան է։ Սահմանադրական բարեփոխումների շրջանակում ամենաքննարկվող հարցերից մեկը անցումն է 100%-անոց համամասնական ընտրակարգին։ Այդ առաջարկով հիմնականում հանդես են գալիս ընդդիմադիր ուժերը, առանձին ընդդիմադիր գործիչներ, որպես փաստարկ ներկայացնելով այն հանգամանքը, որ մեծամասնական ընտրակարգով հիմնականում ընտրվում են ապակհաղաղական դեմքեր, օլիգարխիկ տարեր, ովքեր ազգային ժողովում ընդամենը քանակական մեծամասնություն են ապահովում իշխանությունների համար։ Սակայն մեծամասնական ընտրակարգով ընտրված պատգամավորների մեջ կան նաև բացառություններ։ Այդ բացառություններից է Հայաստանի թիվ 30 ընտրատարածքից ընտրված պատգամավոր Էդմոն Մարուկյանը, ում հետ այսօր մեր տաղավարում կզրուցենք Հայաստանի ներքին և արտաքին որոշ խնդիրների մասին։ Էդմոն Մարուկյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի անկախ պատգամավոր։ Ծնվել է 1981 թվականի հունվարի 13-ին Վանաձոր քաղաքում։ 2002 թվականին ավարտել է Մոսկվայի կոմերցիայի և իրավունքի ինստիտուտի իրավագիտության բաժինը, ստանալով իրավագիտության բակալավրի աստիճան։ 2006 թվականին ավարտել է Վարշավայի մարդու իրավունքների բարձրագույն դասընթացը և ստացել մարդու իրավունքների և շահերի պաշտպանության մասնագետի որակավորում։ 2007 թվականին ավարտել է Հայաստանի Հանրապետության կառավարման պետական ակադեմիայի մագիստրատուրան և ստացել իրավագիտության մագիստրոսի աստիճան։ 2010 թվականին ավարտել է ԱՄՆ Մինեսոտայի համալսարանի իրավաբանական դպրոցը և ստացել մարդու իրավունքների և միջազգային իրավունքի մագիստրոսի աստիճան։ 2001 թվականից ակտիվորեն ներգրավված է եղել իրավապաշտպան գործունեության մեջ։ Հանդիսանում է մի շարք հասարակական կազմակերպությունների հիմնադիր անդամ։ Անդամակցում է բազմաթիվ միջազգային իրավապաշտպան հարցերի։ 2002-2004 թվականներին Մեդիա Գրուպ լրատվական հասարակական կազմակերպության իրավաբանական բաժնի ղեկավար։ 2005-2006 թվականներին Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձերբակալված անձանց պահելու վայրերում վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդական խմբի անդամ։ 2005-2012 թվականներին Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի անդամ։ 2007-2008 թվականներին Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի փիլիսոփայության և քաղաքագիտության ամբիոնում դասախոս։ 2008 թվականից Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ, փաստաբան է։ 2008-2012 թվականներին Populex SPE փաստաբանական գրասենյակում որպես գործընկեր, փաստաբան։ 2010 թվականին գործընկերների հետ հիմնադրել է ռազմավարական դատավարությունների կենտրոն իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը, որնի թիվս բազմաթիվ այլ գործերի մարդու իրավունքների եվրոպական դատարանը ներկայացրել հայ գերու գործնընդեմ Ադրբեջանի Հանրապետության։ 2010-2012 թվականներին Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպություն ազգային փորձագետ։ 2012 թվականին Վանաձոր քաղաքի թիվ 30 ընտրատարածքից մեծամասնական ընտրակարգով ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, անկուսակցական, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի անդամ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ։ 1999-ից 2001 թվականներին ծառայել է զինված ուժերում, ամուսնացած է, ունի 2 որդի։ Բարի երեկո, պարոն Մարուկյան, շատ շնորհակալ եմ, որ մեզ հյուրընկալվեցիք, ի դեպ առաջին անկախ պատգամավորն եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր ձեռքը ընկեր։ Պարոն Մարուկյան, դուք անընդհատ, երբ որ հանդես եք գալիս, շատ ակտիվ եք պարլամենտում, շատ հաճախ ձեր տեսակետը համընկնում է իշխանությունների տեսակետին, ու ընտրվելու օրից ոնց որ անհասկանալի է Էդմոն Մարուկյանը ոնց հայտնվեց, հա, որտեղ շատերը չէին ճանաչում, որպես փաստաբան գիտեին, բայց քաղաքական գործունեություն չէիք ծավալել։ Երբ որ ընտրվեցիք, արդեն սկսեցին, որ իշխանություններն են աջակցել, հիմա երբ որ հայտարարություններ եք անում, դիրքորոշում եք արտահայտում, որոնք երբեմն նաև կամ համընկնում են իշխանությունների տեսակետի հետ, ասում են իշխանություններն են համագործակցում եք իշխանության հետ։ Գիտեք, այդ փաստարկը 3 տարի է արդեն, ինչ պատգամավոր եմ, մոտավորապես 3 տարի,
լսում եմ եւ շատ պրիմիտիվ փաստարկ է, որովհետեւ սկզբունքային, բազմաթիվ սկզբունքային հարցերում իմ կարծիքը եւ իմ քվեարկությունները իշխանության քվեարկության եւ կարծիքի հետ չի համընկել եւ եթե հետ գնանք ամենաթարմ օրինակը, օրինակ ԵՏՄ-ի պայմանագրի քվեարկության ժամանակ ամբողջ ընդդիմությունը բացառությամբ մի քանի падգամավորի կողմը քվեարկել 7 падգամավոր կողմը քվեարկել իշխանության հետ ԵՏՄ պայմանագրի վավերացման համար, այսինքն ընդդիմությունը համագործակցում է իշխանության հետ եւ նրանք իրականում իշխանություններից են, այսինքն նրանք ընդդիմություն չեն, եթե հիմք ընդունենք այդ փաստարկը։ Իսկ իրականում խնդիրը կանոն է հետեւյալը՝ մեր երկրում կա քաղաքական մշակույթ, որ եթե դու արդար ես ու լավ քաղաքական գործիչ ես կամ ընդդիմադիր քաղաքական գործիչ ես, դու անպայման իշխանությունը ինչ որ ասի, դու պետք է ասես ոչ, դա սխալ է, դա վատ է, դա շատ վատ բանի կտանի, բան ու ամեն ինչին դու դեմ լինես։ Ես այդ կարծատիպը մեծ հաշվով կոտրել եմ զուտ իմ գործնեությամբ, ցույց եմ տվել, որ բաներ կան, որոնք որ արվում են լավ բանի համար, հա, բարեփոխումներ կլինեն դրանք, օրենսդրական նախաձեռնություններ կլինեն, որոնք որ որևէ խնդիր չեն առաջացնում, ավելին կարող է ինչ-որ լավ բանի բերեն, ես դրանց կողմ եմ արտահայտվել։ Հիմա դա քանի որ համընկել է իշխանության քվեարկության հետ, տարբեր ձևերով հա մարդիկ, ովքեր որ ցանկանում են ասել, որ անհնար է որևէ կերպ մեծամասնական ընտրակարգով հաղթել, կամ ձեր հարցի մյուս մասին, էլի, պետք է սևացնեն, չէ՞, այդ բանը, այդ հաղթանակը, ասեն, որ այ տեսակ, քանի որ նա հիմնականում նրա քվեարկությունները համընկնում է իշխանության քվեարկությունների հետ, ուրեմն նա նրանց մարդն է, նրանք էին կազմակերպել եւ այլն եւ այլն։ Իրականում ինչ է տեղի ունեցել, չի հաջողվել հիմնական ընդդիմադիր քաղաքական ուժերին մեծամասնական ընտրակարգով որևէ տեղ հաղթել։ Եվ մի մարդ, խոսքը իմ մասին է, հա, քաղաքացիական հասարակության սեկտորում աշխատող, իրավապաշտպան գործունեությամբ զբաղվող, Վանաձորում TV30-ի տարածքում հաղթել է թե իշխանության, թե ընդդիմության բոլոր այն ներկայացուցիչներին, հիմնական քաղաքական ներկապնակը ներկայացված եղել մեր ընտրատարածքում, հաղթել է այդ բոլորին։ Հիմա ինչա պետք է ասեմ, ինչով ձեր բախտը դա վերեց, որովհետև այնտեղ տապալել էին, այսպես ասենք, աշխատանքը նախկին падգամավորները, հա, այս գիտեք ինչ կա, դա նախ պետք է նայել, թե Վանաձորում ինչ քաղաքացիական մշակույթ կա։ Լոռու մարզի դատարանը, որը գտնվում է Վանաձորում, ամենալավ դատարանն է այսօր հանրապետությունում, իր տվյալներով, արդարացման չափանիշներով, դա ինչից է գալիս։ Փաստաբանական համայնքից, իրավապաշտպան կազմակերպություններից մտածողություն է փոխվել, այնտեղ հնարավոր չէ 10,000 դրամով մարդկանց ասել սրան ընտրի կամ նրան ընտրի, հա, եւ դա իր դերը խաղաց այդ ժամանակ։ Եվ մյուսը, ասենք, եթե ես տանը նստած մնայի, ինձ որևէ մեկը չէր գալու ասել, Էդմոն ջան, գիտես ինչ կարի առաջադրվի, դու կարող ես լավ падգամավոր աշխատես, ես տենից դուրս եմ եկել, ինձ առաջարկել եմ ընտրողներին, հա, առաջարկել եմ ինձ ընտրողներին, ասել եմ ինձ ընտրեք, որ ձեր ներկայացուցիչը ես լինեմ, խորհրդանում, ես կլինեմ պրոֆեսիոնալ падգամավոր։ Ինձ ասել են, խնդրում ենք որևէ կուսակցության չանթամակցեք, չմտնեք իշխանության մեջ, չգիտեմ ինչ, բոլոր թաղամասերում դա ասում էին։ Այսինքն առաջին հարցը նայեր, դուք որ կուսակցունից եք։ Որ ես ասեմ, այսինչ կուսակցություն, սկսեն ասել, թե ինչ մեղքեր ունենք մենք մեր կուսակցությունով։ Երբ որ իմանում են, որ ես անկուսակցական եմ, ասում են՝ շատ լավ, մենք քեզ կընտրենք, բայց տենց կմնաս։ Հիմա ինձ ընտրել են Ռաֆիո Վալիսյան, օրինակ, դրվել դուրնգա Վարսավիրանոց կոշկակարի մոտ, նույնիսկ գնաց, բան, ինչի՞ չեն ընտրվեց Ռաֆիո Վանիսյանը։ Խոսքը գնում է նախագահական ընտրությունների մասին։ Ու փոքր մոդել է, նա, հա, պարլամենտական։ Գիտեք, փոքր մեծ մոդելները կարելի է կիրառել, բայց պետք է նույն մշակույթային այն ինչ որ արվել է։ Հաստատ մի մարդ չմնաց, որ չբարևի ձեռքով։ Այսինքն ես փորձելու եմ, այ դուք լավ հարցի բերեցիք, փորձելու եմ այդ փոքր մոդելը մեծի վրա տարածել։ Չգիտեմ Ռաֆի Հովանիսյանի պարագայում մեծ հաշվով ինչու չեղավ, ասեմ նաև իմ մոտ տպավորություն կա այսպեսի, որ իրենք պատրաստել չէին, որ այդքան ձայն են ստանալու։ Հնարավոր է այդ անպատրաստ լինելը նաև Բերեզնան, ինչ որ եղավ։ Այսօր 5 միլիոն ձայն հավաքած քաղաքական ուժը, ասենք Վանաձորում գալիս է 50-60 մարդի հավաքվում այդ ցույցի ժամանակ։ Սա իրանը չէր։ Այդ ռեսուրսը գնաց, ասենք։ Այդ ռեսուրսը իրենը չէր, ուղղակի իշխանություններին դեմ ռեսուրսներ։ Դե կա նման փաստարկ, բայց եթե անգամ իրենը չէր, դարձել էր իրենը։ Պետք է դա օգտագործել։ Ունեք, ես կարծում եմ, որ ինքը պետք է գնար power sharing-ի, այսինքն իշխանության բաժանման իշխանությունների հետ, որը որ կստանար լծակներ, օրինակ ընդդիմադիր որպես ուժ, եւ այդ լծակները կփորձեր կիրառել։ Հիմա կա փաստարկ, որ ահա կծախվեր եւ այլն եւ այլն, բայց հիմա ինչ եղավ։ Որներ ավելի արդյունավետ։ Ինչ որ բան փոխել, թե ընդհանրապես մնալ այդ ռեսուրսը բանանել։ Զրոյան։ Բան Մարկյան, այնպեսի տպավորություններ շատ հաճախ, երբ որ հետևում ենք մանավանդ online հեռարձակով, հա, ուղիղ եթերով հեռարձակվող այդ լսումներին ազգային ժողովի, տպավորություն է, որ շատ հաճախ հարցերը տրվում են զուտ կամերաների համար, տեսախցիկների համար, լրագրողների հարթակին հիմնականում նայում, այսինքն նայում են լրագրողներ կա, ֆիքսեցին, հա, այն ինչ որ ասված է, չէ՞։ Հա, քանի հոգի նայեց, հետո շատ արագ միանգամից վիդեոներն են տեղադրում բանում, սոցիալական ցանցերում եւ այլն, եւ
նույնիսկ հարցը, որը հնչեցնում են, հետո տեսնում ենք ուղղակի հնչեցվեց գնաց, այսինքն հետևողական չեն նաև տեսնեն այդ հարցը կամ որի մասին խոսեցին, ինչ ի վերջո ինչ ավարտ ունեցա, ինչպես լուծվեց, կա այդպիսի տպավորություն թե՞ չէ։ Գիտեք, կա այդպիսի տպավորություն իրականում, եւ դա պետք է ասեմ, որ նորմալ է, որովհետեւ խորհրդանը քաղաքական մարմին է, քաղաքական գործիչներ են, նորմալ է, այո, որովհետեւ շոուի մասնակցություն, միանշանակ դա այդ շոուի մասը ատրիբուտները այդ են պահանջում շոուն, այո, եւ այդ շոուն պարտադրում է, որ դա տեղի ունենա։ Տեսեք, ես ձեզ օրինակ բերեմ, հանձնաժողովների, մշտական հանձնաժողովների նիստերը չեն հերարցակվում on-line, այսինքն կան լրագրողներ, լուսաբանում են, հիմա ինչքան լուսաբանեցին, ու չեն գալիս, չէ՞ երևի, ասենք շատերը։ Այնտեղ դեբատները մի քիչ ավելի հանգիստ է, պոպուլիզմը այդքան մեծ քանակությամբ չի ներդրված, մուտքը թեթև դոզաների մեջ է, բան, այս առումով ակնհայտ է դառնում, որ կամերաները իրավիճակ են փոխում, բայց դա էլ է նորմալ, վերջերջո ընտրական process-ը, PR-ը, այդ ամեն ինչը կազմակերպելը, դա show-ի մի մաս է, ամեն քաղաքացիով ինքը մի մասով նաև show է, այնպես անել, որ մարդիկ քեզ սիրեն, քեզ հավանեն, քո ծրագրերը հավանեն, գնան քեզ ձայն տան։ Հիմա այդ նույնը արվում է խորհրդանանում, որ այդ ընտրությունների ժամանակ ասեք, տեսակ են նախարարին, ես ինչ հարց եմ տվել, Ալբանա ինչ ա եղել էլի այդ հարցի արդյունքում։ Մինչև ձեր տեսնականին վերադառնալը եւ ձեր նախագծին, որի վրա հիմա, որի ուղղությամբ հիմա աշխատում եք, սահմանադրական բարեփոխումներին, հա, երկու առաջարկ եք կարծես թե արդեն ներկայացվելու, ուրվագծվել են արդեն, հա, խորհրդարանական մոդել եւ դիսանախագահական, այսինքն գործող մոդելը։ Նախ ձեր կարծիքով ո՞րն է ձեզ կարծիքով ճիշտ, հետո կանցնենք դետալներին։ Եթե ես լինելով եվրոպական մոդելի պետության ջատագովը, միանշանակ պարզե, որ ես կողմնակիցն եմ խորհրդարանական կառավարման մոդելին։ Եթե իհարկե դա չկան կիսանախագահական հիմնականում եվրոպական հաջողակ երկրները եվրոպական, դրանք խորհրդարանական կառավարման մոդելով են։ Եթե Ֆրանսիայի օրինակն եք ուզում ասեք, ես չեմ կարծում, որ Ֆրանսիայում կառավարումը հաջողակ է։ Եթե նայեք ընդհանրապես ֆրանսիական ավանդույթները, ֆրանսիական գաղութները ավելի վատ վիճակում են, քան բրիտանական գաղութները։ Գոնե այնտեղ բրիտանական գաղութներում դատական համակարգը լավ է աշխատում, ֆրանսիականում բյուրոկրատիա ցայլահեղ վատ վիճակ, այսինքն դա ոչ մի տեղ էլ, նույն այսինքն Անգլիայում էլ, Մեծ Բրիտանիայում, չէ, Մեծ Բրիտանիայում դա պարլամենտարիզմի դասական երկիր է, ես հիացած եմ իրենց պարլամենտարիզմով, եւ խնդիրներ բոլորը ունեն, գիտեք, ոչ մի համակարգ ինքը իդեալական չէ։ Այս առումով ես ինչ եմ ուզում ասել, եթե fake չի լինելու դա, այսինքն սուտ իմիտացիոն խորհրդանական կառավարման մասին չի խոսքը գնում, միանշանակ ես դրա կողմնակիցն եմ։ Երբ կլինի, որ դեպքում կլինի fake իմիտացիա։ Այն դեպքում կլինի fake, որ դա իր մեխանիզմներով թույլ չտա լիարժեք խորհրդանական կառավարում։ Իսկ ինչ է դա նշանակում։ Այս պահին դա պարզ չէ, որովհետև չկա համանդրական բարեփոխումների նախագծի տեքստ։ Երբ որ կլինի տեքստ, մենք կարող ենք հստակ ասել, իրապես այս մեխանիզմները կարող են քաղաքական համակարգը զարգացնել, տաներ լիարժեք խորհրդանական պետության։ Թե ուղղակի ունենալու են նույն բանը, ուղղակի անունը լինելու է խորհրդարանական հիմա էլ։ Որովհետև մեր բազմաթիվ խնդիրներ քաղաքական համակարգի մեջ են թաղված, եւ ոչ թե կառավարման մոդելի մեջ։ Հիմա հիմնական փաստարկները, որ դրա դեմ բերվում է, տեսեք ինչ ասում, ասում է, արվում է, որ վերարտադրություն լինի։ Ինչ եք կարծում, եթե այս ձևով մնա վերարտադրություն չի լինելու գործող համանդրությամբ։ Այսինքն մենք ընդդիմությունը, ոչ իշխանական ուժերը, չգիտեմ ովքեր, քաղաքացիական հասարակությունը ընդունել է փաստը, որ իշխանությունը ամեն դեպքում վերարտադրվելու է։ Հիմա քննարկում ենք այս գործող համանդրությունը վերարտադրվելու, թե բանով, բարեփոխված համանդրությունով։ Դա աբսուրդ է այդ ձևի բանը։ Ուզում եք ասեք, նույնիսկ այս կիսանախագահական մոդելով մենք չենք կարող կառուցել ավելի լավ, ավելի ժողովրդավարական պետություն։ Գիտեք, բազմաթիվ ոլորտներում, եթե լինի կամք բարեփոխումներ անելու, հիմա հենց հիմա կարելի է այդ բարեփոխումները անել, չսպասել համանական բարեփոխումներին։ Եվ ընդդիմության փաստը այսինքն հենց չի էլի, որ համանադրությունն է հենց գլխավոր մոդելը։ Միանշանակ ոչ։ Քաղաքական համակարգը այնպիսին է, որ այս պահին, եթե այս քաղաքական համակարգը պահպանվի, ինչ ձևի համանդրություն ուզում եք ընդունեք, մեծ հաշվով բան չի փոխվելու։ Այսինքն մեր արմատական խնդիրները, ներքին քաղաքական խնդիրները ինստիտուցիոնալ պետք է փոխվեն։ Երբ որ ես ասում եմ այդ նույն ցերենդափոխության մասին, այդ նույն ռետորաբանության փոփոխության մասին, տեսլականներ ներկայացնելու մասին, այդ ամեն ինչը քաղաքական համակարգի բուժմանն է միտված։ Կբուժվի թե ոչ դրա արդյունքում։ Գլխավոր հարց ու համամասնական եւ մեծամասնական ընտրակարգի ընտրակարգին է առնչվում, դուք լինելով մեծամասնական ընտրակարգով ընտրված պատգամավոր, դուք դեմ եք համամասնականին, դրա համար եք դեմ։ Տեսեք, ես բազմիցս ասել եմ, եթե ես որպես պատգամավոր խնդիր ունենամ իմ մեկ մանդատը պահպանելու, մյուս գումարման խորհրդանանում,
բոլորը վստահ են, որ ես դա կարողանամ պահպանել։ Թե եղած քաղաքական ներկապնակի միջոցով, թե չգիտեմ, նոր ինչ-որ ձևավորող բաների միջոցով։ Խնդիրը դրա մեջ չի, խնդիրը հետևյալի մեջ է, որ այն քաղաքական խնդիրները, որ մենք ունենք, դրանք չեն լուծվի համակարգը փոխելով։ Սա մեկ։ Երկրորդը, մարդկանց պարտադրել, որ բոլորը պետք է երկրի կառավարմանը սահմանադրական այդ իրավունքից օգտվեն միայն կուսակցությունների միջոցով, սա ըստ էության մարդու իրավունքների խախտում է, սա չի կարող լինել այսպիսի բան։ Ես եմ ու չեմ ցանկանում ոչ մի կուսակցության միջոցով մասնակցել իմ երկրի կառավարման, այսինքն ընտրություններին։ Հիմա ես ո՞նց եմ առաջադրվելու։ Ինձ դուր չեն գալի ոչ մի կուսակցություն, ոչ մեկի գաղափարները չեմ կիսում։ Ո՞նց առաջադրվեմ, եթե դուք վերացել եք մեծամասնական ընտրակարգ։ Սա մեկ փաստարկ։ Երկրորդ փաստարկը, որ ասում է, գիտեք, քանի որ միայն օլիգարխներն են ընտրվում, անցագործները, մաֆիոզները, չգիտեմ, բաները, կուսակցությունների կոմից, չգիտեմ, ստվերային բաներով պաշտպանվող մարդիկ, նաև էլ ասում։ Դրա համար պետքա վերացնել, որ մենք ցուցակներով գանք եւ ընտրվենք։ Եկեք նայենք այդ ցուցակներն ինչ են ինձից ներկայացնում։ Նախ այդ նույն օլիգարխները այդ մարդկանց տանելու են փող տան եւ ցուցակով գան էլի խորհրդարան, եթե համակարգը այսպեսին մնա քաղաքական։ Սա մեկ։ Եվ երկրորդը, իսկ ով է ասել, որ որևէ կերպ մենք բացառում ենք ընդհանրապես կուսակցությունների այդ նույն քրեականացումը։ Ինչ մեթոդ կա։ Այսօրվա փորձը կուսակցությունների ցույց է տալիս հետեւյալը։ Երբ որ մեկի համարը հասնում է, որ պետք է падգամարոր դառնա, մեկ էլ հայտարարում են, որ այդ մարդը հրաժարականի դիմում է ներկայացել, դանից հետո մի 20 հոգի էլ է դիմում ներկայացել, եւ ասենք 67-րդ համարի падգամավորը դառնում է տեխնացուն այն ժամանակվա ցուցակի։ Հիմա դառնում է падգամավոր, հարց առաջանում։ Որտեւի սկսբան է մանդատից հրաժարվելու դիմում են գրում։ Բայց եթե այդ մարդը այդքան կարևոր մարդ էր, ինչի՞ է ընդդրությունների վաղ 67-րդ տեղում եղել։ Այն մարդիկ իրենից առաջ իմանանց հերթ ասել, ասում են, կներեք, ինչ որ այնտեղ բաներ կա, դու դիմում գրեք, դուս եկեք, թող այդ մարդը գա առաջ։ Այսինքն սա խոսում է նրա մասին, որ մեր ժողովրդին նաև մենք զրկենք ընդհանրապես ընտրելու իրավունքից։ Ինչա դա նշանակում, ձայն դուր ինչ որ մի բանի անկտրել ձմերու կա, հետո կկտրենք կերևա մեջը ինչա։ Այսինքն առաջի 3 համարը կտեսնես, մյուսներին է կտեսնես, բայց ում համար կարողա որ դու ձայն ես տալիս, այդ մարդը էլ էլ падգամավոր չդառնա։ Այդ մարդը դիմում տա, դուրս գա ուրիշ մարդիկում, որ դու կյանքում ձայն չես տա մեծամասնական ընտրակարգի պարագայում, ինքը դառնում է падգամավոր։ Հիմա դա լավ ընտրակարգ է։ Դա մալ պրոբլեմները ես էլ եմ ասում, այդ մեծամասնական համասնականի մեջ չէ։ Դա ըստ էության կեղծ օրակարգ է, կեղծ առաջկաշված։ Հիմա վերադառնանք ձեր ամբիցիաներին, այսպես ասած։ Դուք սկսել եք նոր նախաձեռնություն, այսպես ասած, մի մասը դա ձևակերպում է այսպես, որ փորձում եք հանդիպումներ եք ունենում արևմտամետ դիրքորոշում ունեցող անձերի հետ, հա, որովհետև ուժեր, որպես այդպեսին գրեթե չկան, մի ուժ կա, որը հայտարել է այդ մասին, 1-2, եւ մի նաեւ այսպես է ձևակերպվում, որ Հայաստանը եվրոպական ճանապարհով զարգացնելու կողմնակից անհատների ուժերի հետ։ Ինչ եք ուզում դրանով անել, առայժմ նախաձեռնություն, հետո կուսակցություն։ Ես ուղղակի ազնվորեն ասեմ, թե ինչ կա այս պահին։ Նախ իդեան առաջացել է դեկտեմբերի 4-ի քվեարկությունից հետո։ Ինչու, որտեղ երբ որ մեկ տարի էլ դրանից առաջ հայտարարվեց, որ մենք միանում ենք Եվրասիական տնտեսական միությանը, իմ հիասթափությունը շատ խորն էր, մեկ տարի առաջ սեպտեմբերին, հետո դեկտեմբերին եղավ քվեարկությունը խորհրդանում։ Բայց ես հույս ունեի, որ մեր քաղաքական համակարգը որոշակի բալանս կունենա, այսինքն կլինի այդ բալանսը, այսինքն գոնե 50 մարդ խորհրդանում կարող էին ազատ դեմք քվեարկել։ Լևոն Պետրոսյանը ասեց, փաստորեն 1-2 տասնյակ մարգինալներ, փաստորեն։ Դե հիմա ես դա մեկնաբանությունը տվել եմ ժամանակին, չեմ ուզում կենտրոնանալ, դա անցյալում է մնացել։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Ո՞վ անցյալում մնացել, մեկնաբանությունը։ Եվ այդ մեկնաբանությունները թե հեղինակը։ Ու կարծում եմ հեղինակն էլ նույնպես, որպես մեր առաջին նախագահ մեր պատմության մեջ է, բայց քաղաքական առումով որևէ այլևս բան չեմ տեսնում, ապագա չեմ տեսնում։ Տեսեք ինչու՞ն է կայանում հարցը, որ այդ բալանսը չեղավ։ Եվ խորը հիասթափության մեջ էի, որ 7 մարդ ուղակի դեմ քվեարկեց։ Տեսեք ինչ եղավ։ Ընդդիմությունը ինքը իր ձեռքով զրկեց իշխանությանը ուժեղ փաստարկներ, ուժեղ դիրքում լինելու համար ռուսական եւ ԵՏՄ-ական կողմի հետ բանակցություններում։ Պարզա, քաղաքական նեղ շահերի համար պետք էր քաղաքական հակառակորդներին բերել այդ վիճակին, բայց պետությունը եւ մեր համակարգը, մեր երկիրը դանից տուժեց, որովհետեւ դուրս եկա, որ մեր երկրում գոյություն ունի մի հատ մեծ պրոռուսական ուժ եւ մանր մուներ պրոռուսական ուժեր, որոնք որ ընդդիմադիր ուժերն են այդ մեծ պրոռուսական ուժի։ Այս ձևի քաղաքական համակարգ ես չեմ պատկերացնում, որ որևէ ժողովրդավարական նորմալ երկրում կարող է լինել։ Իսկ մենք ոնց որ թե 25 տարիա ժողովրդավարության ճանապարհը բռնած երկիր ենք։ Եվ ես առումով այդ իդեան եկավ ինձ մոտ, որ այդ հիասթափությունը, այդ բանը, այսինքն այդ 25%-անոց
մեր ընտրազանգվածը այսօր խորհրդարանում ներկայացված չի կամ ներկայացվածա շատ վատ։ Եվ այդ ընտրազանգվածը ցանկանում է, ես վստահ եմ, ցանկանում է ունենալ իր ներկայացուցիչներին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Եվ դրան է միտված իմ այդ նախաձեռնության կոնսուլտացիաները, այն որ ինչ որ այսօր ընթանում են, հիմնականում շեշտը դրվել է այն մարդկանց վրա, որոնք որ քաղաքական մեծ հաշվով որևէ անցյալ չունեն, այսինքն մեր երկրի հիմնական ռեսուրսը մարդկային, էքսպերտային, սոցիալիտական, նրանք կենտրոնացած են ոչ քաղաքական դաշտում։ Նրանք կուսակցությունների հետ որևէ գործ չեն ցանկանում ունենալ։ Բայց միևնույն ժամանակ փնփնթում են, ասում են, վատա բան։ Ես փորձելու եմ այս մարդկանց բերել այդ դաշտ։ Ես փորձելու եմ այդ մարդկանց այնպես անել, որ մենք կարողանանք այդ սեգմենտին ներկայացնել ապագա խորհրդարանը։ Մեր հեռուստատեսողներից մեկը, ով իմացավ, որ իմ հյուրն եք լինելու, ասաց, հարցրեք, ինչի է իրան մենակ պատեպատ տալիս, մեկը չի ստացվելու այդ նախաձեռնությունը, ինչ եք անում։ Ես ուրեմն կարևորը իդեային հավատալն է, ես միանշանակ հավատում եմ։ Ու միանշանակ հավատում եմ, որ կստացվի, եթե դրատակ դրվի աշխատասիրություն եւ ուղղակի սկզբունքային հետեւողական ֆինանսներ, օրինակ, նաեւ տեսեք, տարբեր կարծիքներ կան, մի մասը ասում է, իշխանությունները դեմ չեն այդ Մարուկյանի այդ պրոյեկտին, այսինքն նույնիսկ հովանավորում են ինչ-որ իմաստով, մի մասը ասում է, արևմուտքն է, ի վերջո փորձում է այդտեղ ինչ որ ուժեր տեսնի, որոնք կարտահայտեն իր իշխանությունները արևմուտքին հովանավորում են, բայց ես վարձով ավան համայնքում եմ ապրում դեռ։ Ու ասենք բազմաթիվ խնդիրներ ունեմ իմ Վանաձորի գրասենյակը պահելու եւ այլն։ Քիչքան պատգամ ունեմ։ Այդ աբսուրդ բաները կա։ Մի օր իմ սենյակում նստած եմ խորհրդանում, մի լրագրող մտավ, հիմա չեմ ցանկան ասելով, եւ դիկտաֆոնով առանց հարցնելու, որ դուք հարցազրույց կտարեք, եւ էթիկայի բաներ կա, չէ՞։ Ասում է, դուք երիտ օլիգարխիայի ներկայացուցիչն եք, ասացի, հա, երիտ օլիգարխիայի ներկայացուցիչն եմ եւ ապրում եմ Վարշավ ավանում։ Վերանը փակեց ու հեռացավ։ Ինչ եմ ուզում ասել, այդ բաները անթատ ասվելու են, այսինքն ցանկացած առողջ բան մեզ մոտ կա այդ պրակտիկան եւ ավանդույթը, փչացնելի սկզբանե թույլ չտալ ծնվի որևէ առողջ բան, որովհետեւ քանի որ ամեն ինչ փչացած է, փորձի արվում ցույց տալ, որ չի էլ կարող լինել որևէ առողջ։ Այսինքն հիմա դուք ես վստահ եմ եւ հավատում եմ, որ լինելու է։ Դուք փնտրում եք այն, որ ինչ ոչ էլ ասում, անցյալը չապականված մարդկանց։ Այո, հիմա եթե մի մարդ կաշառակերությամբ զբաղվել ինչ որ ժամանակահատվածում, նա կարող է լինել անխոսելի քաղաքական գործիչ։ Պարզ չէ, որ ինչ որ մի պահի իր անձնական գործը դնելու են իր դեմ։ Հետեւաբար, երբ որ պետք է ոչ միայն վերջ գնալ, կասի ապացուցված չի։ Չէ, նկատի ունեմ, պետք է հնարավորինս քաղաքականությամբ զբաղվողները լինեն անխոսելի։ Մանավանդ եթե փորձ արվում ընդդիմադիր դաշտում գործել։ Սակայն այդ հանգամանքը եւ մեր որոշ քաղաքական բարոյական, այսինքն այդ գաղափարները, այդ եվրոպական գաղափարները ժառանգությունն էլ չի արտահայտում այնտեղ ձեր կարծիքով։ Գիտեք, ժառանգությունը որոշակի առումով որքանով որ կարողացել է արտահայտել է այս տարիներին, ես շատ հարգում եմ ժառանգության իմ գործընկերներին, բայց ես կարծում եմ, որ որոշ մեթոդաբանական, ռազմավարական սխալներ են թույլ տվել, ես հիմա չեմ էլ ցանկանում դրանց վրա կենտրոնանալ, եւ եթե դա չլիներ, ես միանշանակ հիմա իրանց անդամը կլինեի։ Այսինքն, եթե ես եւ իմ ընկերները միասին մենք մտածում ենք, որ պետք է նոր բան ստեղծենք, ուրեմն ոչ մի այլ ուժերի հետ չենք տեսնում այդ նոր բանը անելը, ավելին ասեմ, չեմ բացառում ես համագործակցությունը, որևէ փուլում։ Դա ես նման բան չեմ ասում։ Թե Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական նախաձեռնության, թե ժառանգության, թե ազատ դեմոկրատների, այսինքն այդ ուղղությանը մոտ գոնե մի քիչ մոտ ուժերի հետ ես տեսնում եմ համագործակցություն։ Բայց այն որ ասել, որ դե կան ուժեր, իրենք կանեն, թող իրենք անեն, ժամանակը ցույց տվեց եւ տեսան, որ չարեցին։ Այսինքն ո՞նց էին մարդկանց պատրաստել եվրոպական ինտեգրացիային, երբ որ 50 մարդ դուրս եկավ ցույց անելու, 100 մարդ դուրս եկավ ցույց անելու։ Ուրեմն չէին պատրաստել։ Սա նույնը վերաբերում է ՀԿ սեկտորի իմ գործընկերներին, նաև ինձ, որպես նախկին հկական մարդ։ Հետևաբար մենք պետք է մեր սխալներից սովորենք, հա, եւ հասկանանք, որ մենք մեր հասարակությանը չենք պատրաստել։ Մարդիկ չիմացան ինչ կործրեցին, չվավերացնելով, չմիանալով Եվրոպական ասոցիացիան համազայնագրին, եւ մինչեւ հիմա էլ չեն հասկացել, թե ինչ են ստանում ԵՏՄ-ի պայմանագիրը վավերացնելու եւ ԵՏՄ-ի անդամ պետություն լինելու առումով։ Այսինքն ԵՏՄ-ը մեր դաշնակիցները չեն գալիս մեր ցեղասպանության 100-ամյակի հետ կապված միջոցառումով։ Դերբաշնակալապես հստակ չի։ Խոսքը գնում է Ղազախստանի եւ Բելարուսի ներկայացուցիչներին, չէ՞ Ռուսաստանի մասին չի խոսքը գնում։ Այսինքն այս ձևի դաշնակիցներով ենք մենք փորձում բանանել, կառուցել, չգիտեմ, տարածաշրջանում արդյունավետ երկիր։ Այդ մոդելի մեջ ես չեմ տեսնում այդ ձևը։ Այնպես չի, բայց որ արևմտյան կամ եվրոպայի բոլոր երկրների ղեկավարները գալիս են մասը։ Դե կներեք, բայց ես որ մի շափատա մարտիկ էֆորիայի մեջ են, Ռոմի Պապը, Պատարակը, բանը, Եվրոպական Պարլամենտը, դա այդ ովքեր են։ Դա մեր եվրոպացի գործընկերներն են։ Դա այն արժեհամակարգն է, այն ընտանիքն է, որի անդամ մենք պետք է լինեինք, բայց չենք։
Հիմա այդ ամեն ինչը ուրախանում ենք այդ ժամանակ, հա, ասում ենք այդ լավ է, ապրեք դուք բան, բայց մենք ուրիշ, զարգացման ուղիներ գիտենք, հեսա տեսեք ոնց ենք զարգանալու։ Հրոնտ պապի հայտարարությունը ձեր կարծիքով քաղաքական ինչպիսի նշանակություն կունենա, օրինակ Արեմեցյան մամուլում նաև քննարկվում էր, որ այսպես ասած քարն ետվեց նաև Օբամայի դաշտ, հա։ Գիտեք, ես նշանակությունը քաղաքական, բարոյական է, թե քաղաքական նշանակություն եւ հետեւանք կարող է։ Միանշանակ քաղաքական նշանակություն եւ հետեւանք ունի, որովհետեւ Հռոմի Պապը բացի պետության ղեկավար լինելուց նաեւ 1 միլիարդից ավել, 1 միլիարդ 200 միլիոն, եթե չեմ սխալվում, կաթոլիկների առաջնորդն է։ Եվ դա շատ կարեւոր ուղերձ էր, ուղված նախ իր հոտին, սա մեկ, եւ երկրորդը ուղված ամբողջ աշխարհին, որովհետեւ ովքեր որ միշտ հիմա այլ կերպ էին հարցին նայում, մի քիչ ցնցվեցին Հռոմի Պապի հայտարարությունից։ Բայց հիմա կենտրոնանալ են հանգամանքի վրա, որ բանը Օբաման կասից հասարակություն բառը թե չի, ես կարծում եմ դա վրա պետք չի ընդհանրապես կենտրոնանալ։ Պետք է կենտրոնանան օրինակ այսօրվա Էրդողանի հայտարարության վրա, որ մարդը ասում է՝ լավ եկեք տեսնենք ինչ ենք անում, նոր հարաբերություններ ձևավորենք, եւ եթե այդ հայտարարությունը Էրդողանի միտված չէ կանխելուն առաջիկա օրերի ընթացքում դատապարտումները եւ ճանաչումները, եւ դա անկեղծ է, ես կարծում եմ փետրվարի 24-ից հետո 25-ից սկսած, բայց դրա զուգահեռ նաեւ Դավիթողլու խորհրդականին հայազգի խորհրդականին Մահճուպյանին պաշտոնազրկեցին, էլի, ոչինչ, հայտարարությունների համար, ոչինչ, նորմալ է, ներքին քաղաքական պրոցեսներ են, բայց մեկը մյուսին է հաջորդել։ Էրդողանի հայտարարությունը դա վերջին հայտարարությունն է, հիմա պետք է հիմքեր գտնել հարաբերությունները վերականգնելու, դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու համար։ Սա ակնհայտ է, մենք չենք կարող շրջափակված, հա, տարիներով այս ձևով ասել, այս ձևով մենք կզարգանանք։ Դա ուղղակի միֆ է։ Մենք դրա արդյունքում մնացել ենք միայն բանի, լարսի անցակետի հույսին, որը սարը երբ որ մի փոքր քանդվում է, Հայաստանը մնում է բլոկադայի մեջ ընդհանրապես։ Այսինքն Իրանի հետ կապված խնդիրները, որ կամաց-կամաց ոնց որ թե միջազգային հանրության վերաբերմունքը փոխվում է, եթե հերյական համայնքի Իսրայելի խանգարելը տեղի չտան, հա, եւ նաեւ այն իրավիճակը, որ հիմա կարող է այս ճնշումների, Հռոմի Պապի հայտարարության, Եվրոպարլամենտի, մյուսների ճնշումները, որը մեծ հաշվով ես կարծում եմ բարոյական մակարդակում է նաև։ Նա Եվրոպարլամենտի հայտարարությունը որքան ունի քաղաքական, բայց ավելի շատ Թուրքիայի համար ունի բարոյական բան, խարազան, որտեղ դա ունենա, դա Ուբակի հայտարարությունը։ Եվրոպական պարլամենտը էլի էր նման հայտարարություն արել։ Այո, լավ է, սկզբունքային են, շարունակում են նույն սկզբունքայինությունը պահպանել, բայց մեծ հաշվով Թուրքիան կարող է դա 10 օրից մոռանալ։ Հետևաբար ինչ է պետք անել, պետք է օգտվել այս իրավիճակից եւ փորձել առանց որևէ նախապայմանների բանակցել թուրքական իշխանությունների հետ եւ փորձել Հայաստանը բլոկադայից դուրս բերել։ Այլապես մենք կմնանք ձվերը մի զամբյուղի մեջ դրած անձի կարգավիճակում, երբ որ զամբյուղը վերանգնում, բոլոր ձվերը կոտրվում են։ Այսինքն մեզ պետք է դիվերսիֆիկացնել, մեզ պետք է բալանսավորել ամեն ինչ այստեղ։ Մենք դուրս խնդիրներ ունենք այսօր։ Կարդաշյանին ոնց էիք վերաբերվում։ Շատ լավ, շատ ուրախ եմ եւ ցնցված եմ, որ իրապես ես կարծում եմ հեղափոխություն եղավ այդ վերջին համերգը եւ այն երիտասարդները, որ Kanye West-ի այդ մտան ջուրը եւ այլն եւ այլն, սա լուրջ փոփոխություններ է մտածողության։ Այդ երիտասարդներին այլևս հնարավոր չէ գնալ ասել, կընտրես մեր աղբոր, չգիտեմ, ես իմ կամ 10,000 դրամով ընտրի։ Հասկանում եք, բան է փոխվել այս երկրում։ Եվ այդ սեգմենտին են մենք Kanye West-ի կարապիճը լճում մասամբ լողտալը, միանշանակ դրանք մեկը մյուսի հետ կապ ունեն, որովհետև ժամանակին այդ նույն երիտասարդները կարող մտածային տոդե լավ պետք չի տենց, հիմա ի՞նչ թռնենք այդ ջուրը բան։ Այսինքն փոփոխություն է տեղի ունեցել, մտածողության փոփոխություն է տեղի ունեցել, եւ ես կարծում եմ, որ այն ուղությունը, որ ես եմ ցանկանում լինի Հայաստանում, այդ ուղության ընտրողները, այսինքն իմ ընտրողները ամեն օր ավելանում են, ասեք ո՞նց։ Ամեն օր մեկը դառնում է 18 տարեկան։ Ամեն օր մեկը դառնում է 18 տարեկան։ Այդ ընտրողներն ավելանում են։ Եվ այդ Kanye West-ն ու Kardashian-ը պաստորեն նաև ձեր համար։ Այո, միանշանակ։ Ինձ համար դրանք բանը տեստի արդյունք ունեցել։ Նրանց այցելությունը տեստ է եղել, որ կա փոփոխություն։ Հիմա այդ տեստը ինչի՞ տվեց։ Այդ ուժով պետք է, դա պետք է վերածել քաղաքական միավորի եւ դրանով մասնակցել խորհրդարանականին։ Այդ երիտասարդների ուժը, այո, միանշանակ, որտեղ այդ երիտասարդներին այսօրվա քաղաքական ներկապնակը որևէ բան չի առաջարկում։ Այսինքն ձեր նախաձեռնությունը շուտով կվերածվի կուսակցության։ Հուսանք, տեսնենք, կապրենք, կտեսնենք, չեմ ուզում ժամանակից առաջ։ Իրանական պատժամիջոցների վերացումը, Իրանի դեմ պատժամիջոցների վերացումը արմունքի կողմից ինչ արձագանք կունենա, անդրադարձ կունենա մեր համար։ Մի մասը ասում առանձնապես շատ բան չի փոխվի, մեր հույսն է նա, որ կարող ասենք, թե Հայաստանով
Կարևմուտք գազ գնա, այսինքն։ Տեսեք, ես շատ սպասել եմ այդ օրվան, որ Իրանի հետ կապված սանկցիաները վերացվեն։ Նաև մեկ ամիս առաջ Միացյալ Նահանգներում էի, իմ ընկերները ակադեմիական շրջանակներից ինձ հարց էին տալիս, թե արդյոք Օբաման ճիշտ է, թե ոչ, որովհետև հրեական լոբին այնտեղ շատ ուժեղ է, կոնկրետ Նյու Յորքում եմ ես խոսակցություն ունեցել եւ ասում էին, արդյոք նա ճիշտ է վարվում Իրանի հետ, արդյոք այն փաստարկները, որ Նատանյահուն բերում է եւ հրեական լոբին, դա է ճիշտ, թե մեր նախագահին է, եւ ես ասացի, որ միանշանակ պատմական քայլ է եւ գնացող նախագահը Միացյալ Նահանգների կարող է նման քայլերի դիմել, ինչպես որ արեց Կուբայի հետ կապված։ Հիմա ասեմ, որ ես մեծ հույսեր ունեմ, որովհետև մինչև այսօր մենք կարող էինք այդ 70 միլիոնանոց երկրի ռեսուրսը օգտագործել, հա, բայց չենք օգտագործել։ Մի մասով սանկցիաների պատճառով, մի մասով էլ չգիտեմ ինչի, որովհետև չի եղել տեսլական, թե ինչպես օգտագործել։ Հիմա լավ հնարավորություն է ստեղծվում, որ մեր հարևան երկիրը, որը մեզ բարեկամական երկիր է, որքան էլ որ արևմուտքը չսիրի, չգիտեմ ինչ որ խնդիրներ լինեն, Իրանը մեզ համար բարեկամական երկիր է։ Եվ այդ երկրի հետ մենք լուրջ հարաբերություններ կարող ենք զարգացնել բոլոր ոլորտներում։ Տուրիզմից սկսած մինչև տնտեսական տարբեր նախագծեր։ Բայց բան չէ, գազ չէ, հա։ Գազը, գիտեք, ես գազին ինչի չեմ անդրադառնում։ Հայաստանի գազի համակարգը ծայրից ծայր վաճառված է։ Եթե դուք Իրանից ուզում եք գազ բերել, որին դեմ է Ռուսաստանը պետք է թույլ տա։ Որին դեմ է Գազպրոմը, ասենք որ համակարգի մեջ եք մտցնելու այդ գազը, որ անցնի։ Այդտեղ լուրջ հարց է առաջանում, էլի։ Եվ պարզա, որ Ռուսաստանը եւ պարզա, որ Գազպրոմը թույլ չի տա, որ այլ գազ գա Հայաստան, որը որ կասի դինա։ Այս դեպքում Իրանը պետք է Ռուսաստանի հետ բանակցի։ Այո, այդ դեպքում այո, որովհետեւ մենք մեր երկիրը վերջին դա նոր չի տեղի ունեցել, հա, վերջին 10 տարիների եւ ավել, հա, ընթացքում mass pool ar pool, mass ar mass մեր գազային ամբողջ համակարգը երկրի տվել է Ռուսաստանի Դաշնության եւ ոչ միայն գազային համակարգը, հիմա էլ մեծերի հետ կապված բաներ կա, որ սնանկացման եզրին են ցաներ վիճակը, չգիտեմ, պարտքեր ունենելի էլեկտրաէներգիան կարող է թանկանա, նույնն էլ սանա վերաբերվում։ Պարոն Մարուկյան, անցած շաբաթ լրացավ վարչապետի պաշտոնում Հովիկ Աբրահամյանի պաշտոնավարման 1 տարին, ձեր գնահատականը ինչպիսին էր 1 տարին եւ ինչ սպասումներ կան, ինչպես եք գնահատում նրա գործունեությունը, նրա ձևավորած կառավարության գործունեությունը։ Միտեք շատ ծանր տնտեսական վիճակում ենք հիմա հայտնվել եւ մի դեպքում Ռուսաստանի Դաշնության տրանսֆերների ազդեցության, չգիտեմ, ամեն ինչ իր անդրադարձ ունեցել է, բայց ես կառավարության հիմնական իմ սպասելիքը դեռևս չեմ բավարարել, այսինքն ես բավարարել չեմ կառավարության գործունեությունից, որովհետեւ չեմ կարծում, որ կառավարությունը ռեֆորմներ անելուց պետք է այդքան հապաղի, այսինքն մի ինչ որ ռեֆորմանի 500 հոգի դուրս գա, ցույց անի այդ ռեֆորմը փոխի, հետո էլի ռեֆորմանի ինչ որ բան, այսինքն այս առումով ես ավելի հետևողական գործունեություն եմ ակնկալում կառավարությունից, որովհետև այդ արդյունքները վերջի վերջո պետք է արձանագրվեն, պետք է գրանցվեն։ Լավ, պատմության մեջ ո՞նց ենք, ասենք, հիշվելու, ասենք, ի՞նչ արեցինք այս ժամանակահատվածում։ Օրինակ շրջանառության հարկի մասին օրենքը 3 անգամ փոխվեց։ Ես նիստի ընթացքում հարց եմ տվել նախարարին, ասեմ, պարոն նախարար, ո՞ր չէր առաջին անգամ, որ դուք բերեցիք այս նախագիծը, այս երրորդ տարբերակը բերեիք, որ ավելի լավն է։ Ինչի՞ բերեցիք, օրինագիծը բերում են, պարոն Մարուկյան, որպես իրավաբան եմ նաև հարցում։ Օրինագիծը բերում են, օրինագիծը մինչև ազգային ժողովին ներկայացնելու եւ այլն, արդարադատության նախարարը նայում է, չէ՞, այսինքն եզրակացություն է տալիս եւ այլն, տարբեր ինստանցիաներ։ Տարբեր դա ուղղություններից է կախված, որ ուղղության օրինագիծ է։ Այսինքն, եթե շրջանառության հարկի մասին է խոսքը գնում, դա ֆինանսների նախարարություն, էկոնոմիկա։ Այսինքն բոլորը անցնում են, չէ՞, տաճանները հասնում են այդ, հետո ինչ է ստացվում, որ չեղյալ են համարում, այսինքն ստացվեց ճնշում գործադրվեց, պոպուլիստական բաներից ելնելով լավ չնեղաց։ Երրորդ տարբերակը ինչի՞ չէիք բերում, ի՞նչ նկատի ունեմ։ Երրորդը ավելի լավն էր։ Հաստատ քննադատության ցույցերի արդյունքում երրորդը ավելի լավն էր։ Հիմա չէր կարելի առաջին անգամ բերել այդ երրորդ տարբերակը, ավելի լավոր ենք ընդունել եւ երկրում իրավական կանխատեսելիությունը չխաթարել։ Ասենք բիզնես միջավայրի համար պատկերացնեք, 3 անգամ շրջանառության հարկի մասին օրենքը մի քանի ամիսում փոխել է, ինչի՞ չէ։ Մանավանդ ժամանակավոր չէ լուծում տվել, այսինքն վերջնականապես ի՞նչ բիզնես ինքը բանան։ Ես չգիտեմ վերջնական լուծում տվել թե չէ։ Ես չգիտեմ։ Կարող է վաղնել մի 500 հոգի այդտեղ ցույց անի ինչ որ իշխարցով։ Հիմա էլ դա փոխենք։ Ես վստահ չեմ։ Տենում եք ինչ ժողովրդավարական երկիրից դուք ասում եք, ճնշում են, ազդում են։ Այդտեղ ժողովրդավարականության մասին չի խոսքը գնում, այդտեղ գնում է կառավարության ծրագրերի եւ մոտեցումների անհետեւողական իրականացման մասին, որովհետեւ եթե դու վստահ ես, հավատում ես, որ առաջին տարբերակը որ ներկայացրես, դա ամենալավն է, դա պետք է ոչ միայն վերջ տանես։ Եվ արդյունքով ժողովուրդը կտեսնի, որ դա լավն է։ Եթե վստահ չես,
Այլ բանա, 10 հոգիել դու զգացույցանի, պետք է փոխես։ Նախորդ կառավարությունը վստահ էր, որ մեռելոցների օրը ոչ աշխատանքային դարձնելը ճիշտ էր, դուք բոլորը դուք էլ եք նախաձեռնությամբ հանդես եկաք։ Ես, այո, ես առաջարկում եմ, որ եւ կորոնական ավանդույթները պահպանվեն, այսինքն մարդիկ հնարավորություն ունենան գնալու գերեզմաններ իրենց անցյալներին, եւ մյուս կողմից այդ օրը ամբողջությամբ ոչ աշխատանքային չհայտարարվի հանրապետությունում։ Պատկերացեք, ծրագրավորողները բողոքում են, մարդ ասում է, ես օրինակ Հնդկաստանի ծրագրավորողների հետ աշխատում եմ, երկու շաբթի օր ասում եմ կներես, ես չեմ աշխատում հիմա, բանը շաբաթօրն է մեզ մոտ աշխատանքային, մարդը երկու շաբթի օրն է աշխատում, շաբաթօրը չի աշխատում։ Նույնը բանկային փոխանցումներ, բան, այսինքն պետք է բալանսի բերել, ես հասկանում եմ, որ եկեղեցին դեմ է դրան ընդհանրապես, որ այդ օրերը վերացվեն գերեզմանները գնալու։ Բան, ես առաջարկում եմ աշխատանքային օրենսդրություն փոփոխություն, որով որ 3 ժամ մարդուն իրավունք է տրվում բացակայելու աշխատավարից եւ գնալու գերեզմաններ, տաղավար տոների հաջորդող մեռելոցների։ Հիմա տեսնենք, քանի որ կառավարությունից խոսեմ, մի բան էլ արագ հարցնեմ, քանի որ հաղորդումը արդեն ավարտվում է։ Եթե ձեզ կառավարությունում, ասենք, որևէ նախարարի պորտֆելի առաջարկեն, կհամաձայնեք։ Եթե խոսքը գնում է այսօրվա կառավարությունում, այսօրվա քաղաքական համակարգում, բնականաբար ոչ։ Ինչու՞։ Դուք էլ եք ստացվում, եթե դուք ունեք ձեր տեսլականները եւ այլն, ինչի՞ օրինակ չաշխատել։ Տեսեք, շատերը խուսափում են օրինակ։ Որտեղ կառավարությունը պատասխանատվություն ունի ամբողջության մեջ, իմ տեսլականը չի կիսում։ Հետեւաբար ես միայնակ գնում եմ այդ մարդկանց հետ, որոնք այլ տեսլական ունեն, ի՞նչ անեմ։ Բայց հիմա միայնակ եկել եք այս ոչ ձեր տարբեր բոլորովին ձեր տեսլական խորհրդանու։ Ոչ, ես խորհրդանու ներկայացում եմ այն 25-30%-անոց ընտրազանգվածին, ովքեր որ դավանում են եվրոպական արժեքներին, ովքեր որ ուզում են ունենալ արդարդատական համակարգ, ովքեր ուզում են ունենալ կոռուպցիայի զերծ կառավարման համակարգ։ Դուք ասեցիք 50 հոգի չի հավաքվում։ Չէ, չեն պատրաստել այդ մարդկանց։ Այսինքն այդ բաները կան, հետևորդները կան, այդ արժեքները կիսողները կան, բայց այն ուժերը չկան, որոնց դրանց կհանեն փողոց։ Խնդիրը դրա մեջ է, այդ ուժերը չեն աշխատել լիդերները։ Ես լիդերները, գիտեք, ես ավելի կոմնակից եմ, որ ոչ թե հիմնվի ամեն բան մեկ մարդու վրա, հա, այն իմաստուն առաջնորդի պատմությունն է նորից գալիս։ Ուժ, հիմա կլինի դա 10-15-ից 20-ը, որքան էլ ասենք կարևոր չի, անձայնուամենայնիվ շատ կարևոր է։ Մեր քաղաքական ավանդույթի մեջ այո, շատ կարևոր է, բայց դա սերնդափոխության արդյունքում կփոխվի։ Ժառանգությունն էլի բրսերը հանդապողությունային բլոգերներ էր բերում լցնում եւ այլն։ Հանրապետական հուսալության առաջնորդին ճանաչում եք ով է հիմա։ Գիտեք, չէ՞ որ գուսակցությունը կա, բայց ով է։ Որը։ Միացյալ Նահանգներում հանրապետական գուսակցության առաջնորդ ով է հիմա։ Պարզա չէ՞ որ գուսակցությունը այնքան ուժեղ է, որ առաջնորդի խնդիր չկա, որ այդ մարդուն դուք հիշեք, որովհետեւ այդ մարդը չի առանձնացվել մյուսներից։ Եվ պարոն Մարուկյան, վերջին հարցը, քանի որ առաջին անգամ եք մեզ հյուրընկալվել, ձեր մեղքերի մասին, ով գալիս է այստեղ առաջին անգամ, խոստովանում է իր մեղքերը, ինչ չի կարել, որպեսզի ապրենք ավելի լավ Հայաստանում։ Հանգատյունը քաղաքական մեղքերը նկատի ունի։ Դե չեմ, ոչ, գիտեմ, դուք որոշեք։ Եթե խոսքը գնում է քաղաքական մեղքերի մասին, թե ինչ չեմ արել, որ ավելի լավ Հայաստանում ապրենք, երևի թե ես չեմ հարցրել, հարցրել մեղքերի գործը։ Այո, ես դեռ չեմ հարցրել այն մեղքերի գործը, որը որ չի արել։ Այ եթե այն նախաձեռնության մասին, որի մասին խոսեցինք, որևէ կերպ աշխատանք չտանեմ այդ ուղությամբ, դա կլինի այն իմ մեղքը, որը որ չի բերում Հայաստանը ավելի լավ Հայաստան լինելու։ Այս պահին ես պետք է ասեմ, որ ամեն հնարավորություն օգտագործել եմ, թե որպես իրավապաշտպան, թե որպես падգամավոր, որ ավելի լավ Հայաստան ունենանք։ Շնորհակալ եմ, պարոն Մարուկյան, ամեն ինչ դեռ արժևում է կհասնեք, հաջողություն ձեր նախաձեռնությանը։ Հարգելի ռոստադիտող, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Բարի գիշեր։